մի վայրկյան ուզում եմ պատկերացնեք։ Դրանից հետո ինչ կանեք, ամեն մեկից տեսանյութը պատահաբար 3 ժամ հետո հայտնվի մի հատ կայքում։ Այդ նշանակում է այդ բանը, պրախադնոյ դվոր է այդ սերվերը։ Նշանակում է ցանկացած մեկը կարա մտնի սերվեր, վերջում կասեմ ինչա։ Երկրորդը, բոլորդ էլ ճամփորդում եք գործուղումներ, պատգամավորական սրահով եք գնում, VIP-ով կամ սովորական անցակետով, որը պաշտպանված է, այդ տեսանյութերը պաշտպանված են, ազգային անվտանգության ծառայություն եւ այլն։ Մեկ էլ որոշում են, որ պայմանական Գեղամ Մանուկյանի մասին պետք է ասեն, այսօր Գեղամը թռել է Մոսկվա։ Մեկ էլ այդ ֆոտոները հայտնվում են որտեղ, էլի նույն կայքում։ Ես երկու դեպքն էլ կոնկրետ դեպք եմ ասում։ Մազերս չեն սպիտակում, բայց կյանքս գնաց։ ԱԱՑ, ՊՊՑ, քաղավիացիայի վարչություն, ազգային ժողովի աշխատակազմ, էլ չգիտեմ, մնաց բախտ բացողին դիմեմ, ասեմ, լավ, ոնց է այդ տեսանյութերը հայտնվում։ Քարի լռություն։ Պատճառը գիտեմ, գիտեք այդ բոլորը որտեղ է հայտնվում։ Media News կայք, ծանոթ է բոլորիդ։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյան։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ սիրուն փաթեթը պարոն Հայրապետյան, որ բերել եք, որ շատ կարևոր է,